perkenal firmanlah yang garendi tapi pajanum zaman abi edate rajesh almeru kordon kange kutenae zaman abi bahut asade Vaisyas Varanasi Heranau Padaskanal Bhutane Evangamanke Nish Anavar Srakirma Vachasnelu Chardasambats Hoskma Selu Yerter Chiraganasats Yerasma Hedabuntelu Amar Մեծ բարերարը երբեք կող չեղավ իր արածով, զղջալով չհասցրած գործերի համար, մարդ, որ երբեք չհոգնեց բարին ստեղծելուց, հայ, որ կյանքը նվիրեց իր ժողովրդի բարեկեցությանը, տասնյակ տարիներ նախագահելով խոշորագույն բարեգործական միություններից մեկը։ Զարմանալի զուգատիպությամբ 1906 թվականին Իզմիրում ծնվում է Ալեք Մանուկյանը, իսկ Կահիրեում Պողոս Նուբար Փաշայի ղեկավարությամբ հիմնվում հայկական բարեգործական ընդհանուր միությունը, որի հետ իր ողջ կյանքն ու գործունեությունը հետագայում կապում է մեծ բարերարը։ 14 տարեկանում գաղթում է Միացյալ Նահանգներ 30-ականներին արդեն անդամակցում հայկական բարեգործական ընդհանուր միությանը 1931 թվականին նա ամուսնանում է Մարի Դադյանի հետ, որ դառնում է նրա ընկերն ու զինակիցը 1953 թվականից Ալեք Մանուկյանը զբաղեցրել է ՀԲՄ նախագահի պաշտոնը նրա նախագահության ընթացքում հիմնադրամը 8 միլիոնից հասնում է 50 միլիոնի 120 միլիոն դոլար ընդհանուր աջակցությամբ ունեցվածքով իսկ արդյունքում բազմաթիվ հիվանդանոցներ եկեղեցիներ թանգարաններ ու համալսարաններ որոնք սփյուռքում դարձել են ազգային ինքնության պահապանները 1993 թվականին Դետրոյթում մահանում է Մարի Մանուկյանը 3 տարի անց Ալեք Մանուկյանը ազգային հերոսի աճյունը հայրենիքում ամփոփելու գաղափարը սակայն ծնվել էր միայն 10 տարի անց երբ այցելեցինք Միարիթով Դետրոյթ մեկնեցինք աղոտք մատուցելու մեր մեծազնիվ բարերարների, ազգային մեծ բարերարների շիրիմներին։ Եվ կատարեցինք մեր աղոտքը, մատուցեցինք մեր հանգանքը ազգային մեծ բարերարների հոգիների համար։ Եվ այնուհետև գաղափար ունեցանք առաջարկ բերելու բարերարների զավակներին, դուստրին, Լուիզ Մանուկյան Սիմոնին և որդուն Ռիչարդ Մանուկյանին, որպեսզի փոխադրենք ծնողած աճյունները Մայրաթոր Սուրբ Էջմիածին վստահեմ որ ծնողքս շատ ուրախ կլինեն մի ռոբե խորեցա որ իմ հետևս կկալեն անսպասելի որ մներ ասիկա մեզի համար Մայրաթոր Սուրբ Էջմիածնում այսօր կատարվեց բարեգործ ամուսինների վերահուղարկավորությունը մինչ այդ վեհապարի հանդիսապետությամբ մայր տաճարի խորանում մատուցվեց հոգեհանգստի պատարակ Ձերները պիտի այցելեն այստեղ, նրանց նվիրատվությամբ կառուցված գանձատուն, գաղ խոնարհվելու նրանց շիրիմներին, պիտի աղոթեն նրանց միջոցներով նորոգված և կառուցված եկեղեցիներում, ուսանեն նրանց հովանավորությամբ գործող կրթական հաստատություններում, պիտի ներշնչվեն նրանց բարի գործերով, ազգասեր, հայրենասեր ու եկեղեցասեր ոգով, Ալեք և Մարի Մանուկյանների աճյուններն ամփոփվեցին իրենց նվիրատվությամբ կառուցված գանձարանի բակում, նրանց զավակներին, որպես նվեր հանձնվեց ծնողների դակաղները ծածկած եռագույնը։ Այսօր մեզ համար շատ հուզիչ օր մնա է և նույնադեն ուրախության օր մնա է, քանի այսօր կրցանք մեր նախկին նախագահը և հերոսը Ալեք Մանուկյան և իր դիգինը Մարի իրենց հետ վերաբրիլ օրմը գարձեք դա այսօր ներգայ է մեր մեջ և կսկսիք մտածել թե հոգին գրնա ներգա գտնվիլ այսպիսի առողությամը և մեր միտքերում մեջ և մեր սիրդերում մեջ ասկացինք իրենց ներգայությունը։
Վերջին հանգրվանը մայր հողում գտած Մանուկյանների շիրիմները ամենայն հայոց կաթողիկոսի հանդիսապետությամբ կնքվեցին հատուկ կարգով, խորհրդանշելով անձեռնմխելիություն։ Այդ ամսրոպյան Կարեն Պետրոսյան, Երկիրն այսօր։